Ուրեմն սկսենք լավ այդ ընթացքում կշատանան 500-ից ավել մարդ սպասում է հիմա։ Ուրեմն չգիտեմ ինչքանով տեղյակ եք թե տեղյակ չեք, պայմանավորվածությունը ձեռբերվել, որ Բերձորը պետք է հայերը ազատեն, թուրքերը գան։ Մի խոսքով Լաչինի միջանցքը տվեցինք։ Տվեցինք ու բանից ոչ թե բանից պարզվում է, այլ հենց սկզբնական նոյեմբերի 9-ի պայմանավորվածությամբ հենց պայմանավորվել են, որ 3 տարվա ընթացքում պետք է ճանապարհ սարքվի նոր ու Լաչինը պետք է անցնի Բերձոր իր կողքի գյուղերով, պետք է անցնի ադրբեջանցիներին։ շատ անակնկալ էր ու սենց կոտրված, սենց ջարդված, սենց հլը երևի 20 թվից այդ հենքում չէ եղել, հիմա բացատրեմ ինչի համար։ Նախ խոսքը սկսեմ նրանից, որ եթե պտի դուք գիտեիք, որ պտի էտի տակ, ինչի բանը հասցրեցիք նրան, որ երկու զող ունեցանք, 7 վիրավոր ունեցանք, մենք այդքան լարվածություն եղավ, ինչի բանը ասացիք դրան, պարոն քուրիկ արեք։ Հիմա չեմ ուզում անընդհատ նույն մարդկանց վրա կենտրոնանամ, անընդհատ նույն մարդկանց կպնեմ, անընդհատ նույն բան անեմ, բայց ասենք պարոն արեք, եթե դու քեզ դրել ես Արցախի նախագահի տեղը, եթե դու իրականում Արցախի նախագահն ես, եթե դու գիտեիր, որ այդ տարածքը պետք է տակ, ինչի համար երկու զող ունեցանք, այդքան վիրավոր ունեցանք, այսքան ազգը էլի դեպրեսիայի մեջ եղավ, այսքան լարվածություն, այսքան էս ամեն ինչը, հետո էլի տվեցինք, ինչի է տենց լինում։ Հիմա ես կասեմ ինչի, պետք չի արծը, բայց ինչի ասենք, քո իմաստը ընդեղ որն է, երբ որ դու քո նպատակը ընդեղ որն է, պառակտում մտցնել է արցախցի հայ, հայաստանցի ու արցախցի պառակտում մտնելը ու մտնելը Ռուսաստանի կազմի մեջ, քո նպատակը էտ է, ես անցել լայֆի ժամանակ, ասեմ, գլուխը պատն ես տվել, չես կարողանալ դու անաս։ Հիմա էլ հրաման ես տվել Բերձորի բնակիչներին, որ տները չվառեք, ոչ բան չանեք, ուրեմն խնդրում եմ ձեզ, Բերձորի բնակիչներ, գիտեմ այսօր Բերձորից ինձ գրող ա եղել, գիտեմ, որ լսում եք ինձ, նայում եք ինձ, տները վառեք, բացի տները վառելուց այդ տան տարածքում, մոտակայքում ինչքան են աղվես բռնելու թակարդից բռնած, ինչ ունեք սաղ դրեք, սաղ դրեք, ինչքան դրանցից գալուց շատ սատկեն, այդքան մեր օգուտնա, դրեք, ինչքան կարակ դրեք, տները վառեք, ոչ մի բան դրանց մի թողեք, ոչ մի բան, ոչ մեկը, խնդրում եմ ձեզ, ոչ մեկը տների բալանները չփակեք, չտակ թուրքերին գնան կենքում, ոչ մեկը, խնդրում եմ ձեզ, մենք հանձնվող չենք, մի հանձնվեք, ձեզ այսօր ստիպում են հանգամանքները, ամեն ինչը ձեզ ստիպում է, որ ձեր տներից դուրս գաք, պտի դուրս գաք, դուրս եկեք ձեր պայմաններով, վարեք սա, լիմոնկեքը կապեք դռների վրա, թե ով դուրը բացի տրաքի, ոչ մեկը, ոչ մի բան մի թողեք դրանց, ասեմ լիմոնկեքը մեր տղերքից, լիմոնկեքը վերցրեք, կապեք դռների վրա, թե դռները բացեն տրաքեն, ոչ մեկը, ոչ մի բան չթողեք ադրբեջանցիներին, ոչ մեկը, ուրեմն երկրորդ թեմային անդրադառնում։ Անդրադառնում այն մարդկանց, ովքեր որ այս վերջին երկու-իրը գրառումներից հետո սկսեցին ինձ ասել ռուսաֆոբ։ Եթե հիշում եք, մի քանի օր առաջ Արսենի հետ Սարգսյան լայֆի ժամանակ դրանից հետո ինձ մեղադրում էին, որ ես ռուսամետ եմ, հլը չեք հասկացել, որ ես ոչ ռուսաֆոբ եմ, ոչ ռուսամետ եմ, ոչ մեկա ֆոբ եմ, ոչ մեկա էլ մետ եմ, ես հայամետ եմ, ես իմ հայրենիքն եմ սիրում, իմ համար, իմ հայրենիքի համար, որը որ լավն է, դրան էլ կողմ եմ,
Այսինքն ես կողմ եմ, որ ես Ռուսաստանի ժողովրդի դեմ ոչ մի բան չունեմ, ես ռուս ազգի դեմ ոչ մի բան չունեմ։ Ես ունեմ կռիվ ռուսական իշխանությունների դեմ, որ խաղապահ զորքերին բերել են մեր զորքի հետևը կանգնացրել են, որտեղ էլ որ պետքա որ մեր զորքը առաջ գնա, գալիս են մեր զորքի դեմն են կանգնում։ 3-4 ջոկատ Լաչինի Միջանցքի վրա չթողեցին մտնի Ղարաբաղ։ Չթողեցին մարդիկ։ Հասկանում եմ իրանց գործերնա, որ կոնֆլիկտը նենց անեմ, որ չսրվի, ես հասկանում եմ, բայց իրանք մեր դաշնակիցներն են, չէ, իրանք բացի խաղապահ ուժերից, իրանք մեր դաշնակիցներն են, իրանք պետք է նախապատվությունը մեզ պետք է տան, օրենքով, էլի, եթե իրանք իրոք մեր դաշնակիցներն են, իրանք նախապատվությունը մեզ պետք է տան, ոչ թե նրանց, այսինքն մեր զորքին պետք է թողեին մտնեին ընդդեմ, պրոստա ասեն, տղեք, նենց արեք, շատ չերևակ չզգացի, որ դեն շատ գալիս եք, որ հանգած չկարնանք մի բան անենք, մեր ընդեղ եղած մարդիկ ժողովուրդը մենակ չզգա իրանց։ Ես դեռ իրանց դեմ եմ, ես ռուս ժողովրդի դեմ չեմ, ես կողմ եմ, որ Հայաստանում ռուսական դպրոց բացվի, ես կողմ եմ, որ Հայաստանում մարդիկ ռուսերեն սովորեն, ռուսական մշակույթին ծանոթանան, ես կողմ եմ դրան, ես կողմ եմ, որ Չինաստանի մշակույթին ծանոթանան, ես կողմ եմ, որ ամերիկյան, անգլիական, բոլոր աշխարհի բոլոր մշակույթներին մենք ծանոթանան, մենք զարգացած երկիր ենք, բազմակողմանի զարգացած երկիր ենք, մեր սերունդը մեծանա խելացի, ես դրան կողմ եմ, բայց ես կողմ չեմ, որ Լավրովը պետք է հելնի, հայտարարություն տարածի, ասի Հայաստանի կառավարությունը մեզ չեր ասել, որ Ադրբեջանը բան արել, ուրեմն 12,000-ը զորքը ձերնդեի լցրտնակ թուփ են, Հայաստանի կառավարությունը ձեզ պիտի տեղյակ պահել, որ իրավիճակը սրվել է, հա։ Ես իրենց եմ դեմ, ես ռուս ազգին դեմ չեմ, ես ոչ ռուսաֆոբ եմ, ոչ էլ ռուսա մեդ եմ։ Չեմ հասկանում, ասենք, սենց գրառումների իմաստը չեմ հասկանում, հիմա ես մի հատ բան ցույց տամ ձեզ, ժողովուրդ ջան, ու եթե ինչ-որ մեկը հասկանում եք ես գրառումը, ինձ բացատրեք, էլի, ուրեմն, սենց չգիտեմ ինչ կարող է երևում, թե չէ, ուղղակի նշանը նայեք, այդ ինչ նշանը դրած, ու դրանից հետո գրել է, դու հավերժ ապրելու ես Արցախ, աղոթքի նշանը դրել, ձերները, որ աղոթում են, քեզ մայր Հայաստանն է լքել, բայց Աստված երբեք չի լքի, այսի գրել է Արցախ, Արցախ, անոնով ինչ-որ մեկը, Գրիշա Պետրոսյան ինչ-որ մեկն էլ կիսվել է այսի, ուրեմն, ես շեդևրի հեղինակին ես խորհուրդ կտամ, մի հատ գնա Հայաստան, եթե իրան թույլ տան մտնի, էլի Հայաստան, ընդհանրապես ինչքան գիտեմ, թուրքերին չեն թողում մտնեն Հայաստան, ադրբեջանցիներին, էլի չեն թողում մտնեն, եթե իրան թույլ կտան մտնի Հայաստան, ինքը թող մի հատ գնա մտնի Եռաբլուր, ու այդ Եռաբլուրի ես վերջի 4000-ից բացի են մնացած 12,000 մեր զոհերը, որ կան, այդ 16,000 զոհի մեջ հլը փորձի Արցախցի գտնել, ես երբեք ես թեմային չեմ առադարձել, երբեք ես թվերը չեմ բարձրացնել, բայց հիմա ասելու եմ, ուրեմն 44 օրվա պատերազմի ժամանակ աֆիցիալ տվյալ եմ ասում ձեզ, Արցախցի 86 զոհ են ունեցել, Արցախի գրանցում ունեցող, չեմ հոգուս մեղ չեմ անում, կարող է Հայաստանի քաղաքացի են եղել, բայց այդ կապ չունի, Արցախի քաղաքացի 86 զոհ են ունեցել, ու հետի նշանակում է, որ մայր Հայաստանն է լքել քեզ, ձեր նպատակը որն է, Հայաստանցում ու Արցախցում իրար դեմ լարելու նպատակը որն է, բացատրեք մեզ, խնդրում եմ ձեզ, բացատրեք, ես շատ հետևորդներ ունեմ Արցախցի, ոչ մեկ ինձ երբեք սենց արտահայտություն չի արել, ոչ մեկ, հլը հակառակը, բոլորը մարդիկ կան զանգում են, նրանքը մի հատ աղջիկ լացելով խոսում էր, ասում էր, ես գիտեք ինչքան ուրախ եմ, որ դուք տենց եք բոլորդ մտածում, որ մենք նույնն ենք, ասում քուրիկ ջան, մենք նույնն ենք, սենց տենց, մենք նույնն ենք, հասկանում եք, նպատակը, լուրջ եմ ասում, ես 2 տարվա մեջ պատերազմից հետո ես ինչ սկսել եմ Facebook-ում վիդեոներ դնել, ես երևի միակ դեպքն է, որ ես ժամը 6-ից ինձ տրամադրել եմ, որ
emosyonal չեմ խոսալու, չեմ գորգրալու, որովհետև երբ որ գորգրում եմ, երբ որ էմոցիոնալ եմ խոսում, շատ կարևոր հանգամանքներ մեջից դուրս է գալիս ու շատ կարևոր իմաստներ անտեսվում է, չի լսվում, դրա համար ուզում եմ հանգիստ խոսամ ձեր հետ, ժողովուրդ ջան։ Ես իրոք անկեղծ եմ ասում, երկու տարվա ընթացքում տես դեպք չի եղել, որ իմ բառապաշարը չհերիքի, որ ես կարանամ նորմալ խոսամ, թե ես ինչ եմ ուզում ասեմ։ Եթե Հայաստանը Արցախից երես է թեքում, ուրեմն ինչ ոնց կարաք բացատրեք, ենթադրենք այդ մենակ Լաչինի Միջանցքի 4 ջոկատները, ինչի համար է ջոկատների մասին շատ կոմ բան չեմ անում, որովհետև մյուս թեման դրա մասին արվելու։ Այդ 4 ջոկատը, որ ուզում էին մտնեին Արցախ, հետ Մայր Հայաստանից չէր գալիս։ Մայր Հայաստանը չէր ծաղ աշխարհին խառնած իրար։ Մայր Հայաստանի վարչապետը ելույթ ունեցավ, ինչ ասաց, ասաց գնացեք ձեր հարցերը լուծեք, ասաց մենք չենք կարող ոչ բան անել, գնացեք ձեր հարցերը լուծեք, այդ դուք էիք ռուսներին տողթով դիմավորում, մեր հետ քիթումռութ էիք անում, լե հիշեք, նոյեմբեր, դեկտեմբեր ամիսները հիշեք, ձեր նախագահի մամուլի խոսնակներ են, Բաբայանը ինչ ասում էր, դե հիմա թող գնան հայաստանցիները հիշեն, ու հասկանան, որ Արցախը ոչ թե Հայաստանի գլխին դարդ էր, այլ Հայաստանը, Արցախը Հայաստանի դարպասներն էր։ Այդ մենք լավ գիտենք, որ Արցախը Հայաստանի դարպասներն է, բայց մենք չենք հասկանում, թե դու ինչի համար ես այդ անում, ինչ ասում, որովհետև այդ պատերազմը մենք չէի, Հայաստանը չէր սկսել, մեր վրա էին հարձակվել ու մենք ուղղակի կռիվ էինք տալիս, որ Սահովիչը ոչնչանանք, ու մենք երբեք հայաստանցի Ղարաբաղցի տարբերություն չենք դրել, ի տարբերություն ձեզ։ Ցույց տվեք 30 տարվա ընթացքում Արցախում գտնվող միած զորամաս, որտեղի հրամանատարը Հայաստանից եկել է ու 6 ամիս հետո դուք չեք դատել իրեն։ Ցույց տվեք, մի քանի դեպք ա եղել, երբ որ հայաստանցի հրամանատար ա գնացել Արցախում հրամանատար, գլխին սարքել են, դատել են։ Անկեղծ եմ ասում, գլխին սարքել են, դատել են, գնացեք լրիվ ստատիստիկաները բացեք նայեք, գնացեք այդ մարդիկ կենթանի են հիմա, գնացեք մի հատ հարցրեք, ասեք քեզ ինչի համար են դատել, քեզ ինչի համար են համակարգից հեռացել, գլխին սարքել են Ղարաբաղցիքով, հանել ռադեն արենդից, այդ դուք եք սաղ կյանքները տարբերություն դրել, բայց ժողովուրդը չէ, իշխանությունները, այն իշխանությունները, որ այսօր ադրությամբ էլի հայաստանցի զոհեր տվեցին ընդեղ, որովհետև իրանք մտածում էին, որ դելակ ջանդան պայմանավորվել են 3 տարի հետո ճանապարհը կսարքեն, ոչինչ, մեր աղբերները ստեն են ռուսները, մեզի կպահեն, էլի մենք ոչի բան չարեցինք, էլի մեր հույսը դրեցինք ռուսների վրա, հասկանում եք, էլի մենք ոչի բան չարեցինք, հույսները դրեցինք ռուսների վրա, ռուսները չարեցին ոչի բան, ինչպես միշտ, այսինքն ոչ թե չարեցին են, բանից պարզվում է, որ պայմանավորվածություն է եղել, պտի է տարածքը պտի տան, նոյեմբերի 9-ի պայմանագրով է տարածքը պտի տան, ու չեն տվել, զոհերը տվեցին, նոր տալիս են հիմա, մինչև օգոստոս 25-ը դուրս պիտան, էտա, ուրիշ բան չկա, հիմա մենք ռուսի վրա ինչ ենք մունատ գալիս, երեկ ես ուրիշ բան էի ասում, որովհետև լրիվ ուրիշ բան են դեր ձերվում, բայց ես ովադրությամբ, երբ որ մտածում ես, ասենք, ուղեղիդ մեջ չի տեղարում, ինչ ենք մենք ռուսի վրա մունատ գալու, եթե պայմանավորվածություն է եղել, թուղթ են ստորագրել, որ պիտան, այնտեղ մի հատ կոմենտ կար, ուղղակի վերջի մասը լսեց, էլ էց Արցախը սկուտերի վրա տվեցիք ադրբեջանցիներ, սկիզբը չեմ լսել, դրա համար չեմ անդառնում, բայց եթե այն է, ինչ որ ես մտածում եմ, դու անձնական նամակով ինձնից կսպասիր շատ կոնկրետ պատասխան, թե Արցախը սկուտերի վրա ում եմ տվել։ Հիմա երրորդ հարցին եմ ուզում առդանում, ուրեմն խոսքս ուզում եմ ուղեմ մեր Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքական գործիչներին, բոլորին առանց բացառության, ընդդիմություն կլինի, իշխանություն կլինի, ով ուզում ալնի,
Arzan Katsyan'ın sıksat, Mikçev Nikol Paşinyan dinlen. Bolorin, Arans Batsarotsyunneri, Sasnat Tsarerov, karam hatik hatik asam te umem dinum. Bolorin dinlen. Esor ekelam mi hat, pah! Yekrord şansa tvel hay azgı dzes, bolori tirarek. Yekrord şansa tvel, որ դուք կարանաք այս ազգը միասնական դարձնեք։ Ես համոզվեցի, որ այսօրվա դրությամբ կոնկրետ թիվ չեմ ասի, քաղաքով մանեք եք, հենց հիմա տնից դուրս եկեք, քաղաքով մանեք եք, ու դուք կզգաք տարբերությունը 10 օր առաջ ու հիմիկվա տղամարդկանց քանակի տարբերությունը։ Ես ձեզ թիվ չեմ ասելու, քանի հոգի, քանի 1000 հոգի հենց հիմա Սյունիքում զորքում ենք մենք, ու քանի 1000 հոգի էլ պատրաստ են հենց հիմա գնան դիրքեր։ Դուք չեք պատկերացնում, քանի 1000 հոգի մենք հիմա Սյունիքում զորքում ենք։ Բոլորը իրար հետ, չգիտեմ, գնացեք, մեկը մեկըդ, ամեն մեկըդ սաղդ իրար քավոր սանիկու եսի մինչեք, մեկի աղջիկը նրա տղու հետ ամուսնացել, մեկի տղեն նրա եսի մինչի հետ ամուսնացել։ Այսօրվա դրությամբ եթե ինչ-որ մի հատ շոֆեր կարմա 500 միլիոն դրամ գրավ դնի, որ միջև իրա դատա ավարտվելը բանտից դուրս գա, նշանակում է Հայաստանում կա միլիարդավոր դոլարներ գումար։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետք է դադարեցնի բոլոր տեսակի շինարարություններն ու եսի մինչեր այնտեղ չգիտեն ինչեր եք սարքում, ինչ ծրագրեր եք իրագործում, ինչ չեք անում, սաղ դադարեցնում եք, նախ ամենաառաջի պայմանակ գլխավոր շտաբի պետք է սկզբից սկսեմ, որ դասավորված իրար հետ գնա։ Ուրեմն գլխավոր շտաբը պաշտպանության նախարարության, գլխավոր շտաբը պետք է մաքրեք այդ զիբիլից, այն զիբիլը ինչ որ հիմա այնտեղ կա, Գորից բռնած, Գոր Համատունուն, որ բոլորդ եք ճանաչում, Գորից բռնած 10-ից ավել կազմակերպություն կա, որ այսօր զենք զինամթերքը արտադրում, այսինքն ծրագրերը ունի, արդեն պատրաստի նմուշները ունի, բայց ձեր գլխավոր շտաբը չի ընդունում այդ ամենը։ Ու ամենա աբսուրդը գիտեք որնա, որ այդ մարդիկ իրանց արտադրած զենքերը հենց հիմա վերցրել են, գնացել են բան Սյունիք։